Երբ ասում եք, որ Ադրբեջանը օրով ամսաթվով ասում եք հարձակվելու է մեր վրա, ես չեմ կարողանում ինձ արդեն զսպել ու չհարցնել, պայմանավորվել եք։ Պայմանավորվել եք։ Էս ես չեմ հասկանում, ինձ այս անդադ էլ ինչ մոլուցք է։ Կգաք կխոսեք, էլի գալու եք խոսեք մեկը։ Ձեր հետ խոսելը սովորություն է։ Լավ, այդ շեղումների մասին է վկայում, բայց լավ, թողնենք։ Հիմա։ Հատ վերականգնեք Քրիստինե Վարդանյան ժամանակը։ Կարող եմ շարունակել։ Սկսենք սկզբից։ ԿՊԱ-ականներ, երբ գալիս եք ու օրով ժամով ասում եք, որ Հայաստանի վրա հարձակվելու են, ամսաթիվ եք նշում, պայմանավորվել եք այդ հարձակման մասին։ Որտեղից գիտեք այդ օրը, ժամը, որտեղից ձեզ այդ տեղեկությունը։ Երբ գալիս եք ու ասում եք, որ մենք չլինենք, պատերազմ ա լինելու, ձեր համար նորություն ունեմ, ժողովուրդ, դուք եղել եք, 8 տարի է կաք, ու չեմ կարողանում հաշվել, քանի պատերազմ ա եղել ու հարձակում Հայաստանի վրա։ Հասկանում եք։ Երբ ասում եք դուք լինեք, պատերազմ ա լինելու, ժողովուրդ, էլի նորություն կա ձեր համար։ Մենք եղել ենք 10 տարի ու պատերազմ չի եղել։ Տեսնում եք այդ տարբերությունը։ Հիմա, երբ ասում եք այս ամբիոնի ձեր առաջնորդը, որ գիտակցաբար գնացել ենք զոհողության 2020 թվականին, այդ ինչի՞ մասին է։ Այդ ինչ գիտակցաբար զոհողություն է։ Խոստովանում եք, որ պատերազմ եք սկսել, ինչ գիտակցաբար զոհողության մասին եք խոսում։ 2020 թվականին եղել է պատերազմ ու հարձակում։ Մինչև երեկ մենք գիտեինք, որ Ադրբեջանը հարձակվել է մեր վրա։ Հիմա դա գիտակցաբար զոհողություն է։ Ի՞նչ է դա նշանակում։ Այսինքն պլանավորել էիք դա, որ անկախանայինք։ Էս ինչ խոստովանություն է։ Երբ հիմա 2026-ին 8 տարի իշխանություն լինելուց հետո գալիս եք ասում եք, խնդրում ենք, մեզ մանդատ տվեք, որ խաղաղություն բերեք։ 2021-ին ի՞նչ էիք ասում։ Երկաթե մանդատ չէիք խնդրում խաղաղության համար, խոշոր հաշվով նույն խոստումը չէիք տալիս, նույն պլատֆորմը չէիք ներկայացնում։ Իսկ սիրելի հայրենակիցներ, 2021-ից հետո ի՞նչ տեղի ունեցավ։ Ոչ մի բան, ձեր համար ոչ մի բան չի եղել, չէ՞, Լուսինե Բադալյան, գիտեմ։ 2021-ից հետո տեղի ունեցավ Արցախի հայաթափում, Լուսինե Բադալյան։ Էլ արցախահայեր չեն ապրում, Լուսինե Բադալյան, Արցախում։ 2021-ից հետո տեղի ունեցավ հարձակումներ Հայաստանի վրա, Լուսինե Բադալյան։ Եվ արդյունքում Երևանի չափ տարածք, Լուսինե Բադալյան, օկուպացված է Ադրբեջանի կողմից։ Ձեր համար դա ոչ մի բան է, իհարկե։ Սիրելի հայրենակիցներ, երբ ձեզ ասում եմ, որ ընդդիմադիր ուժ ուզում է գա ու պատերազմ հրահրի, խնդրում եմ, մի հատ տրամաբանությունը պատկերացրեք, էլի, այսինքն մեկը կա ընդդիմադիրներից, ասում են աթոռակռիվ են անում։ Աթոռակռիվ է անում, ուզում է գա իշխանության ու պատերազմ լինի, կորցնի այդ իշխանությունը։ Այսինքն ո՞նց տենց բան կարա լինի, էլի։ Որ մի ուժը կարա էս վիճակում են էլ ուզենա, որ գա իշխանության ու պատերազմ լինի։ Բայց ինչի ենք պայքարում իշխանություն իրավիճակ փոխելու համար։ Այսինքն դրա տրամաբանությունը ո՞րն է։ Երբ 8000 անգամ էս ամբիոնից գալիս եք Պողոս Պողոսյանի անունն եք տալիս։ ԿՊԱ-ականներ, ինչքան ուզում եք տվեք, կլինի մի անգամ, մի տեղ, ամբողջական հրապարակեք 44-օրյա պատերազմում զոհվածների անունները, որ ստեղից ընդեղից չկարողանանք տվյալներ բան անենք, պեղենք, որ պլյուս մինուսով էլ չխոսեք բաների մասին։ Պարսիլյան, Դուք ոնց որ ուզում եք իմ ժամանակը էլի վերականգնեն։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, հիմա նոր հնարք են սովորել։ Երբ այսքան բանը ասում ենք, ասում ենք, ախր դուք խոստացել էիք Հադրութի ու Շուշիի դեօկուպացիա, ձեզ էլի խոստացել են խաղաղություն, ի վերջո կարմիր գծերից սկսած խաղաղություն ոչ մի խոստում չեն պահել այս մարդիկ։ Ասում ենք Արցախի հարցով էս հայտարարություններն եք արել, երաշխավորների հարցում էս հայտարարություններն եք արել, հեսա կգանք դրա։ Նոր հնարք են սովորել։ Ասում են, հա դե փոխվել ենք, սխալվել ենք այն ժամանակ։ Բան ենք արել, ինքնահայեցողության ենք ենթարկվել։ Մեկը ինձ կարող է բացատրել, ԿՊԱ-ականներ, հայրենիքի հարցում ո՞նց է կարելի սխալվել։ Կարելի է սխալվել հաշվարկների հարցում, մայկայի հարցում։ Ի՞նչ է նշանակում, դուք մի բանի ասել եք հայրենիք, հիմա ասում ենք դուք ասել եք, որ դա ձեր հայրենիքն է, ասում եք սխալվել ենք։ Հայրենիքի հարցում ո՞նց կարելի է սխալվել։ Ժողովուրդ ջան, հայրենիքի հարցում սխալվողներին ո՞նց կարելի է վստահել։ Այս մարդիկ եթե հայրենիքի հարցում են սխալվում, ի՞նչ հարցում էլ չեն սխալվի։ Ժողովուրդ ջան, ո՞րն է ձեր երաշխիքը, որ 6 ամիս հետո չեն գալու ստեղ կանգնեն ու ասեն, այն ինչ որ հիմա ենք ասում, սխալվել ենք, սխալ ենք հաշվարկել, իրավիճակ է փոխվել։ Ես մի հատ էլ հարց ունեմ, գուցե հռետորական, բայց եթե ելույթ եք ունենում, խնդրում եմ պատասխանեք։ ՔՊ-ականներ, երաշխավորներից խի եք տենց դիվահարվում։ Անկեղծ եմ ասում, ի՞նչ խնդիր կա երաշխավորների հետ։ Երաշխավորի ինստիտուտի հետ ի՞նչ խնդիր կա։ Կարող է ձեր խնդիրն է, որ ընդդիմությունից եք լսել դա, բայց խնդրում եմ իմ ընդդիմության առաջնորդների, իրանցը մի լսեք, Նիկոլ Փաշինյանի ելույթները դրեք լսեք 6 ամիս առաջվա։ Ինքն էր ասում, որ եթե առանց երաշխավորների ցանկացած թուղթ ստորագրել, նշանակում է, որ 12 ժամ հետո կարա պատերազմ լինի։ Հասկանում եք, այս թեզին պատասխանեք, Քրիստինե Վարդանյանին, Աննա Գրիգորյանին մի պատասխանեք։ Նիկոլ Փաշինյանն էր ասում։ Հիմա այս երաշխավոր, երբ ասում ենք խաղաղությունը երաշխավորված պիտի լինի, ինչի՞ եք դիվահարվում։ Ի՞նչ խնդիր կա երաշխավորների ինստիտուտի հետ։ Այ մարդ, դուք ասում եք, այս պետության հետ ունենք գերդրացիական հարաբերություններ, բացառիկ։ Մենք երաշխավորի անուն չենք նշել, կարանք ում կարանք իրան բերենք։ Ինչի՞ եք սենց հերոսաբար պայքարում երաշխիքների դեմ։ Ձեր պատկերացրած խաղաղությունը Ալիևի կամքից պիտի կախված լինի։ Այսինքն, գիտեք խնդիրը որն է, որ իրականում դուք ունեք երաշխավոր, անգամ երաշխավորներ ունեք։ Ուղղակի անունը չեք տալիս, որ հայ ազգի տրամադրությունը չփչանա երևի։ Ալիևն է ձեր այս ստատուս քվոյի երաշխավորը։ Էդ է ամբողջ հարցը։ Հիմա ասում է, ժողովուրդ ջան, ձեր առջև ընտրություն չկա Ղարաբաղյան շարժումը շարունակել թե չշարունակելու, ձեր առջև ընտրություն չկա խաղաղություն թե պատերազմի։ Ղարաբաղյան շարժումը այն բովանդակությամբ, որը 88-ին սկսվել է, այս մարդիկ ավարտել են Ալիևի ուզածով։ Ձեր առջև ընտրություն կա եղածը պահելու, ուժեղանալու կամ եղածն էլ կորցնելու եւ մեր իրավունքները պաշտպանելու։ Ձեր առջև գիտեք ինչ ընտրություն կա։ Ես օրինակ չեմ հասկանում, ասում է Արցախահայերի վերադարձի իրավունքի հարցը փակ է։ Ո՞վ կարա փակի։ Մի հատ կարա՞ք բացատրեք։ Ես կարամ փակեմ, ստեղից մեկը իրավունք ունի փակելու, բացելու տենց հարցեր։ 100 հազարից ավել մարդ կա, ապրում է Հայաստանում, ասում է ես իմ տուն եմ ուզում գնամ։ Հիմա ես ուզում եմ տեսնել այդ մեկին, որը կարա գնա այդ մարդու առաջ կանգնի, ասի չես կարա դու քո տուն գնաս։ Չպիտի դու քո տուն գնաս։ 150 հազարից ավել մարդ կա, ասում է իմ հայրենիքն է Արցախը։ Ես ուզում եմ տեսնել այդ մեկին, որ կարա որոշի ինչ որ մեկի փոխարեն, ինչն է հայրենիք, ինչը չէ։ 100 միլիոնավոր մարդիկ կան աշխարհում, հայեր, ասում են Արարատը իմ ինքնության հիմքն է։ Հիմա ՔՊ-ն ասում է այդ հայերը պատերազմ են հրահրում, տարածքային պահանջներ ունեն։ Ես ուզում եմ տեսնել, էլի, այսինքն ով որ մեր 5000-ամյա մշակույթին, ինքնության հիմքերին բան է անում, ՔՊ-ն որոշում է պատերազմը հրահրում թե չէ։ ՔՊ վարչության բանն է, էլի տիրույթում է։ Որոշում են Հակոբ Ասլանյանին հեռացնում են թե չէ, հետո հրապարակում են այդ վիդեոն, մեկ էլ բան են անում, որոշում են ինչ է մեր ինքնության հիմք, ինչը չէ, ով հայրենիք կարա ունենա ու որն է այդ հայրենիքը։ Դրա համար, սիրելի հայրենակիցներ, չէ, ձեր ընտրությունը պատերազմի ու խաղաղության միջև չի, տենց բանավեճ Հայաստանում չկա։ Պատերազմի կողմ չկա Հայաստանում։ Այդ դիսկուրսի երկրորդ կողմը չկա, բայց պատերազմ բերող ուժ կա։ Ուժ, որի օրոք ամենաշատ պատերազմներն են եղել, այ այդ ուժն էլ կա։ Ձեր ընտրությունը, այս ուժը մեզ ինչ է, 8 տարի է իշխանությանը, մի հատ նարատիվ է առաջարկել, ինչ ուզում են զիջենք, որ կարողանանք մնացածը փրկել, իրանք տենց են ձևակերպում։ Ինչ ուզել են Ադրբեջանը զիջել է, հիմա հասել ենք այնտեղ, որ ասում են սահմանադրությունը փոխի, նոր տարածքային պահանջներ ունենք։ Օգոստոսի 8-ին թուղթ են ստորագրում, ասում ենք վերջնական խաղաղություն է եղել, եկել, բայց դեռ հաջորդ օրը հայտարարում են, որ Հայաստանի տիրապետության տակ կան ադրբեջանական տարածքներ։ Այսինքն այս քաղաքական գծի մեջ է, որ երաշխավորված կործանումն է ու հնարավորության միջև է, որ փրկենք այն ինչ որ գոնե կա ու մեր իրավունքները կարողանանք պաշտպանել։ Սրա միջև է։ Ձեր ընտրությունը, սիրելի հայրենակիցներ, հիմա իմ դիմաց խորհրդարանում նստած է պատգամավոր, ով բացահայտել է, հասկանում եք, Հայ դատի գրասենյակը բացահայտել է, որ այս պատգամավորին առաջարկում է ադրբեջանական ընկերությունը որպես խոսնակ ամերիկյան լրատվականներին, որ գնա Հայ դատի գրասենյակների դեմ խոսի։ Հասկանում եք։ Մարիա Կարապետյանը ասում է՝ ես կապ չունեմ այդ ընկերության հետ։ Ենթադրենք Մարիա Կարապետյանը ճիշտ է ասում, դուք ում կապ չունի։ Մարիա Կարապետյան, եթե դուք ձեր գործունեությամբ նենց եք աչքի ընկել, որ առանց կապ ունենալու ադրբեջանական ընկերության հետ, ինքը ձեզ որպես խոսնակ է առաջարկում ամերիկյան լրատվականներին, ես չգիտեմ որ տարբերակն է ավելի վատ, որ դուք ուղիղ կապ ունենայիք, թե որ ձեր գործունեությունը այնքան դրական գնահատված լիներ, որ առանց կապի ձեզ խոսնակ առաջարկեին։ Հասկանում եք, էս է խնդիրը։ Էս է ձեր ընտրությունը։ Ձեր ընտրությունը էս մտածողության ու էս նարատիվի ու եղածը պաշտպանելու, վերականգնելու, քաոսը վերջացնելու, այս պառակտումը վերջացնելու միջև է։ Հուսամ դուք կընտրեք ճիշտը։ Շնորհակալություն, ես